Մարզային իրադարձությունների ամփոփ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը ես Գոհար Մովսիսյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը քաղաքացիների հերթական ընդունելություն է անցկացրել լսել բնակիչներին հուզող խնդիրների մասին։ Մի շարք հարցերի տրվել են սպառիչ պատասխաններ։ Ռեպորտաժը Անահիտ Կարապետյանից։ Վանաձորի, Գուգարքի և Սպիտակի տարածաշրջանների բնակիչների հուզող հարցերը մարզպետ Արթուրն Ալբանդյանը լսեց բնակության հերթական ընդունելությանը։ 3 տասնյակից ավելի բնակչի հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ընդունելությանը ներկա է նաև մարզպետարանի ստորաբաժանումների պատասխանատուներ։ Ֆինանսական աջակցության ակնկալիք ուներ 15 քաղաքացի, որոնց մարզի ղեկավարը պատրաստակամություն հայտնեց աջակցություն ցուցաբերել նրանց ներկայացրած դիմումներն ուսումնասիրելուց հետո։ Երեխուս վիրահատել էին, վճարի հետ էր կախված։ Միամիս առաջ մամայիս էին վիրահատել, միամսվա ընթացքում ցորելի, այդ մի կերպ վճարեցի ոնց որ իրա վճարը։ Հիմա այդ տղայիս են վիրահատել վճարի համար, մոլորվել է, ինչ անեմ, որ վճարեմ, կարողանան դուրս գրել։ Ճիշտ նաև մեր առողջապահության հետ վարչության պետը ասեց կընդառաջեմ։ Հիմա բարձան անվերև, դիմում գրեմ, տեսնեմ ինչ են անում, էլի գոնե վճարը, իզանչապ գող եմ։ Տնակում եմ բնակվում, ազիս, ինքնասին տնակում, միայնակ թոշակառու եմ, անժառանգ, ինձ պարոն Ալբանդյանը մութապես օգնելու համար շնորհակալ եմ։ Աշխատանքի տեղավորման հարցով եկել էր 5 քաղաքացի, մարզպետն առաջարկեց հետևել թափուր աշխատատեղերի մրցույթներին, խոստացավ նաև աջակցել հնարավորության դեպքում։ Իսկ ահա Սպիտակի բնակիչ Արիսա Վարդանյանի ընտանիքում 10 անչափահաս երեխա է ապրում, ովքեր բնակվում են տնակային պայմաններում։ Վերջինս մարզպետին դիմեց բնակարանային պայմանների բարելավման խնդրանքով Արթուրն Ալբանդյանը մարզպետանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատար Նարեկ Սարգսյանին ու առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբայրյանին հանձնարարեց ընտանիքի վերաբերյալ տեղեկատվություն ներկայացրել Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարություն։ Իր հերթին խոստանալով ընտանիքի բնակարանային պայմանների բարելավման հարցը պահել ուշադրության կենտրոնում։ Իսկ ահա պետպատվերի շրջանակներում բուժօգնություն ստանալու ակնկալիքով եկած մեկ քաղաքացու մարզպետը ևս խոստացավ աջակցություն ցուցաբերել։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Շուրջ 2 միլիոն ներդրումով Տաշիր քաղաքում կատարվել են հսկայածավալ աշխատանքներ։ Հիմնանորոգվել է հրապարակը, մայթեր, փողոցներ, քաղաքի գլխավոր եկեղեցու հարակից տարածքը եւ այլն։ Անցանոթ թվացող այս տեսարանները նկարահանվել են Տաշիրում։ Կարճ ժամանակ առաջ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումների շնորհիվ Տաշիրի կենտրոնը վերածվեց իսկական շին հրապարակի։ Այսօր այն հիշեցնում է ժամանակակից քաղաքի հրապարակ, բայց ոչ միայն հրապարակն է անճանաչելիորեն փոխվել, այլև քաղաքի կենտրոնական հատվածն ամբողջությամբ։ Կրկին Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով կառուցված գերժամանակակից մանկապարտեզից մինչև քաղաքի գլխավոր աղոթատեղի ճանապարհներով, մայթերով, կանաչ գոտիներով, ցանկապատերով, լուսատուներով հանդերձ փոխվել են, նորոգվել, վերակառուցվել եւ այլն։ Քաղաքում դրական տեղաշարժերը չնկատել պարզապես անհնարին է։ Տաշիրի կենտրոնի նորովի կառուցապատման ուղղված աշխատանքները հիմա ըստ հերթականության, երբ դեռևս չկային քաղաքի կենտրոնում մեծամասշտաբ շինարարական աշխատանքներ իրականացնելու ծրագրեր, քաղաքում Կարապետյանների ընտանիքի միջոցներով մեկնարկեց մանկապարտեզի կառուցումը, որի համար ընտանիքը ներդրել է ավելի քան 1 միլիոն դոլար։ Երկարկանի գերժամանակակից կառույցն այսօր ամբողջովին պատրաստ է ծառայել Տաշիրցի փոքրիկներին եւ իր դռները կբացի ամիսներ անց։ Բոլոր հնարավորություններն ունեցող մանկապարտեզի
թե ներսում, թե բակում զարմանում ես ամեն քայլափոխին։ Խաղասենյակներ, բուժկետ, հանդիսությունների սրահ, հարմարավետ ննջարաններ, լվացքատուն, լոգարաններ։ Մի խոսքով, մանկապարտեզ ընդհանուր ջերուցման համակարգով և փոքրիկների համար հարմարավետ կահույք, էկոլոգիապես մաքուր փայտից։ Տարածաշրջանում մանկապարտեզն իր տեսակի մեջ բացառիկ է։ Մանկապարտեզի շինարարության ավարտից հետո տաշիրցիները լսեցին հերթական բարի լուրը, իր դռները բացեց ոչ պակաս ժամանակակից ու հարմարավետ Game Zone մանկական զվարճանքների կենտրոնը, որը իր ճարտարապետական տեսքով ու հարմարավետությամբ գրավում է ոչ միայն տեղացիներին, այլև բազմաթիվ հյուրերին։ Game Zone-ի բացումից հետո մեկնարկել էին քաղաքի կենտրոնի հիմնանորոգման աշխատանքները, նախ նորոգվեց մշակույթի տան բակը, որտեղ կառուցվող հարթակը հնարավորություն կտա մեծամասշտաբ միջոցառումներ անցկացնել։ Այս հարթակի բացակայությունը մշտապես բացասաբար է ազդել համակաղաքային միջոցառումներ անցկացնելու վրա, ուստի Կարեն Կարապետյանի հերթական նվերը հերթական մեծ ուրախության առիթը տվեց քաղաքի բնակիչներին։ Քաղաքի կենտրոնին նոր շունչ հաղորդելու նպատակով Տաշիր բարեգործական հիմնադրամը ներդրել է շուրջ $200,000. Հրապարակում հերթական անակնկալն այն էր, որ ստեղծվեցին 4 կանաչ գոտիներ։ Հրապարակը վերջնական արդյունքում ունեցավ շրջանաձև տեսք։ 5000 քառակուսի մետր տարածքն անճանաչելիորեն փոխվեց, վերածվելով զբոսանքի ու ժամանցի հարթակի, որը նաև հավակնում է դառնալ Տաշիրի այցեքարտերից մեկը։ Հաջորդիվ քաղաքի հրապարակին մոտ գտնվող նորանկախ Հայաստանի պատմության մեջ Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված առաջին եկեղեցու հարակից տարածքում կատարվեցին կանաչապատման և այլ աշխատանքներ։ Հրապարակից դեպի գլխավոր պողոտա իջնող փողոցը ևս հիմնանորոգվեց, սալիկապատվեց ու լուսավորվեց ժամանակակից միջոցներով։ Տաշիրում հաճելիորեն զարմացած են բոլորը, փոփոխությունները ոչ միայն քաղաքին նոր տեսք հաղորդեցին, այլև աշխատանքով ապահովեցին բազմաթիվ տեղաբնակների։ Արդեն կարողանում են բնակիչները ուրմն հրապարակ գալ, քայլել, վայելել այս գեղեցկությունը, նաև մենք բոլոր քաղաքային միջոցառումները, ի շնորհիվ Կարեն Կարապետյանի, կարողանում ենք իրականացնել արդեն քաղաքային հանքենտրոնական հրապարակում։ Ոչ միայն ինձ ուրախացնում, այլ ամբողջ Տաշիրին իրեն գյուղերով միասին, որովհետև քաղաքի իսկական տեսք ստացավ։ Ի շնորհիվ Կարապետյաններին, Կարապետյան Կարենին, մեր պատգամավորին, Տաշիրի ժողովուրդը շատ ուրախ են, մենք իրացավն էլ տանենք։ Այս կրիզիսն էլ մեր քաղաքի վրա չազդեց, որտեղ մենք ունեինք Կարապետյաններ։ Այսքանով աշխատանքները չեն ավարտվում, շուտով կվերանորոգվեն նախկին Հայփոստի, Գործադիր Կոմիտեի և Մշակույթի տան շենքերը։ Վերանորոգումից հետո նախկինում Գործադիր Կոմիտեի շենքը կվերածվի երեխաների զբաղվածության և համալիր սոցիալական ծառայությունների կենտրոնի։ Այս նպատակով ևս պատգամավոր Կարեն Կարապետյանը զգալի ներդրում է ունեցել։ Կվերանորոգվի նաև Ջահուկյանի անվան փողոցին հարակից պուրակը քաղաքային այգին։ Այս նպատակով ևս $200,000 կներտնի ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Տաշիր բարեգործական հիմնադրամը նշված աշխատանքների կատարման համար ընդհանուր առմամբ ներդնում է մոտ $2,000,000։ Շատ լավ է մեր քաղաքի, մեր բնակչության համար շատ հիանալի միջոցառումը, շատ լավ բան են արել մարդիկ։ Շնորհակալ ենք մենք իրենցից։ Տարբերություն շատ մեծ է, հրապարակը լավ ձևափոխել են ամեն ինչը։ Բոլորն էլ հիացած են այս հրապարակով մեր։ Աղջիկները կամ տղաները խմբերով դուրս են գալիս, երեկոյան ման են գալիս, հետաքրքրություն էլ ավելի առաջացել։ Բարձր տրամադրություն է հաղորդում։ Թիմը ավելի հաճելի է դարձել դուրս գալն ու ման գալը։ Մեր երեխաները, երևի ոչ միայն երեխաները, մեծերն էլ մեծ բավականություն են ստանում
հրապարակում շրջելիս։ Տաշիրում Կարապետյանների կողմից իրականացված աշխատանքները բազմաթիվ են՝ ենթակառուցվածքների զարգացման, ճանապարհների հիմնանորոգման, ճրագծերի կառուցման և բազմաթիվ այլ աշխատանքների համար ընտանիքը ներդրել է միլիոնավոր դոլարներ տարբեր ժամանակահատվածներում։ Դժվար է գնահատական տալ Տաշիրում կատարված աշխատանքներին՝ շենք շինությունների կառուցում ու հիմնանորոգում, փողոցների ասֆալտապատում, մայթերի ու հրապարակի սալիկապատում, կանաչ գոտիների ստեղծում, ծաղկապատման աշխատանքներ, լուսավորության ցանցի ստեղծում եւ այլն։ Կարապետյանների ընտանիքը այսպիսով հերթական անգամ վերահաստատում է Հայաստանը ավելի զարգացած ու ժամանակակից տեսնելու կամքն ու շարունակում է մեծածավալ ներդրումներ կատարել ամենատարբեր ոլորտներում, որպեսի մատաղ սերունդը մեծանա հարմարավետ և ժամանակակից պայմաններում, որն ըստ Կարեն Կարապետյանի զարգացած երկիր ու առողջ հասարակություն ունենալու գլխավոր նախապայմանն է։ Վերադառնանք Վանաձոր Թումանյանի անվան պետական համալսարանում հերթական գիտաժողովը համախմբել է ինչպես տեղացի, այնպես էլ արտասահմանից ժամանած մասնագետների։ Նպատակն է համագործակցությունները դարձնել առավել արդյունավետ և նպաստել բուհի զարգացմանը։ Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորի պետական համալսարանում ավարտվեց 4-րդ միջազգային գիտաժողովը՝ լեզուն և գրականությունը միջմշակութային հաղորդակցության համատեքստում խորագրով։ Գիտաժողովին մասնակցում էին 9 պետության դասախոսներ ու ուսուցիչներ, ովքեր ներկայացրեցին մոտ 9 տասնյակ հոդված։ Գիտաժողովի մեկնարկը ազդարարեց Վանաձորի պետական համալսարանի ռեկտոր, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գուրգեն Խաչատյանով, ներկայացրեց գիտաժողովի կարևորությունն ու մասնակիցներին։ Նմանատիպ միջոցառումները, նմանատիպ գիտաժողովները անպայմանորեն նախ եւ առաջ նպաստում են գիտության զարգացմանը, իսկ քանի որ բուհերը առանց գիտության անհնար է պատկերացնել, մենք ուղղակի ապահովում ենք նախ գիտական զարգացում բուհերում։ Բացի այդ, նմանատիպ գիտաժողովները անպայմանորեն նպաստում են միջազգայնացմանը բուհերի, որովհետև մենք միջազգայնացում ասելով մենք չպետք է արտաքին բուհերի հետ գնալ գալու ճանապարհով միջազգայնանանք, այսպես կոչված, սրանք էլ մի հնարք են, որով մենք կարողանում ենք միջազգային ասպարեզ դուրս գալ։ Լիագումարնիստի ընթացքում հանդես եկավ Ռուսաստանի Դաշնության Վոլգոգրադ քաղաքի դասախոս Սերգեյ Կալաշնիկովը, ով ներկայացրեց վերսյուժեն որպես գրականագիտական հիմնախնդիր խորագրով իր աշխատությունը, որից հետո հանդես եկան նաև Վանաձորի պետական համալսարանի դասախոսներ Կարինե Արուստամյանը և Վալերի Փիլոյանը, որոնք համապատասխանաբար ներկայացրեցին մաշկալ հասկացությունը և հայկական հորովելը ու լռությունը որպես պրակտիկայի բաղկացուցիչ Հրանտ Մաթևոսյանի կինոմատուրգիայում իրենց աշխատությունները։ Լռությունը նաև ներդաշնակում և բավարարակշռում է ասելիքը. Առանց լռության ինչ որ բայի խոսքը կարող է վերածվել խշնուժության։ Դա է պատճառը, որ Մատևոսյանն այս իմաստով ձևակերպում է պաուզաներ անել կապակցությունը։ Լիագումարնիստի ժամանակ Սվետլանա Վարվարանով ներկայացնում էր Ուկրաինայի Խարկով քաղաքի բարձագույն ուսումնական հաստատությունը իրենց կրթօջախի կողմից Գուրգեն Խաչատյանին հանձնել շնորհակալագիր և գիրք իրենց բուհի մասին։ Դասախոսությունները տևեցին 2 օր, որի ընթացքում մասնագետները իրենց աշխատությունները ներկայացրեցին նաև մասնագիտական լսարաններում ընդգրկելով համալսարանի և ուսանողներին և դասախոսական կազմին։ Ուսանողներին դասավանդելու գործում այս միջազգային գիտաժողովը մեծ դեր ունի։ Բակալավրի, մագիստրատուրայի մեթոդաբանության վրա կարող է դրական ազդեցություն ունենալ։ Կարծում եմ, դասավանդման գործում առաջնայինը մեթոդիկայի զարգացումն է։ Շատ արդիական է, քանի որ կապված է միջմշակութային հաղորդակցության հետ, որպեսի ժամանակակից աշխարհում չլինեն միջմշակութային տարաձայնություններ, շատ կարևոր է հանգամանալից ուսումնասիրել այս թեման։ Այն այսօր շատ արդիական է։ ՎՊՀ-ի կողմից կազմակերպվող նման գիտաժողովները նպատակ ունեն ավելի զարգացնելու միջազգային մյուս բուհերի հետ կապը, յուրաքանչյուր տարի ավելանում է մասնակիցների քանակը, լայնանում է ընդգրկված պետությունների աշխարհագրությունը, որը նպաստում է բուհի զարգացմանը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսպիսին էր Մոլորակն այսօր, շարունակեք հետևել Ֆորտունայի ընթացքին։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։